Իհարկե ընդունել է ձեր պատասխանը, պարոն Օվակիմյան ջան, պատկապես այս քանի օրերին ձեր կատարած դժվարագույն աշխատանքի արդյունքների ամփոփում եք հիմա էլ ճշգրտումներ եք իրականացնում, այնուամենայնիվ պետք է ասեմ, որ այսօր ամենաքննարկվող թեման է եւ կարելի ասել, այդ ճշգրտումների արդյունքից կախված է մի ընդդիմության մի թևի ճակատագիր է եւ բնականաբար անընդհատ սլակներ ուղղվում են թե ձեզ մեղադրանքների փորձելով նաեւ իշխանությանը մեղադրել ընտրակեղծ մեջ, թեպետ մենք նկատել ենք, թե ինչ իրավիճակ էր մինչև ընտրությունների օրը տեղի ունենում։ Հիմա ուզում եմ պարզապես ձեզանից կարճ վստահեցում լսել, որ հունիսի 14-ից հետո վստահաբար որևէ կասկած չի լինելու որևէ արդյունքի վերաբերյալ։ Թեպետ մենք գիտենք, որ ամեն դեպքում ընդդիմությունը իրեն այդպես բողոքարկելու է, ՍԴ դիմելու եւ այլն, դա իրենց բանն է, այն որ ասում է ձևն է։ Մենք 21 թվականն ենք դա, թեպետ բոլորս էլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի վստահ է, որ առաջին ընտրությունը չի Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենում եւ երբեւե որևէ ընտրության արդյունք կասկածի ենթակա չի եղել եւ ես վստահ եմ, որ այս անգամ էլ կասկածի ենթակա չի լինելու, պարզապես այո կամ ոչ։ Հունիսի 14-ին վերջնական արդյունքներով վստահաբար հաստատելու ենք արդյունքները։ Հարգելի գործընկերներ, հունիսի 14-ին մենք ունենալու ենք իդեալական արդյունքներ։ Ինչ վերաբերվում է այն ինչ որ ես որտեվ սա դուրս եմ գալու իմ լրագրողներին էլ ասեմ։ 5 տեղամասի տվյալները որ ներկայացեն, կներեք այդ մեր տվյալներն են ներկայացրել։ Այսինքն այդ արձանագրությունները մերն են։ Ես ուղղակի սա ուզում եմ որ եւս մեկ անգամ արձանագրենք, այսինքն մեր տվյալները, որոնք ունենք արձանագրությունները, այո, եղել է տեխնիկական սխալ մուտքագրում եւ պիտի բոլորին ասեմ, որ նման ընդամենը 5 դեպք, 5 կամ 6 դեպք եղել սխալ մուտքագրում երբևէ չի եղել։ Միշտ այդ տվյալները շատ են եղել, սխալ մուտքագրումները նախորդիվ շատ են եղել, բայց մենք ունենք իրավիճակ, երբ որ ինչպես ես ասում եմ, մեկ ձայնը որոշիչ է եւ այս սրանով է պայմանավորված, որ բոլորը մի քիչ նյարդերը լարված են եւ այլ, բայց էսա իրավիճակը ընդամենը ու պիտի ասեմ, որ մեզանից ավելի շահագրգիռ որ ձայները լինեն ճշգրիտ չկա այդպես այլ մանրին, բայց ուղղակի ասում եմ, եղել է տեխնիկական եւ դրա համար է այս փուլը կոչվում նախնական արդյունքներ։ Հակառակ դեպքում կասենք, որ այդ փուլով ավարտվեց։ Ինչա կոչվում նախնական։ Որտեւ հենց նախնական արդյունքները ու դրանից հետո գնում է արդեն ճշգրտումները։ Սա է ընդամենը։ Բայց հունիսի 14-ին բոլոր տվյալները լինելու են ճշգրիտ։